Տաշկենդում տնտեսական համագործակցության կազմակերպության գագաթհանդիպումներում Իրանի նախագահ Աբրահիմ Ռայսիի եւ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հանդիպմանը Իրանի նախագահը կողմնակցություն է հայտնել, որ Ադրբեջանը վերականգնել է իր տարածքային ամբողջականությունը, հայտնել է Իրանի պատրաստակամությունը մասնակցելու Ադրբեջանի վերահսկողության անցած տարածքների վերականգնմանը։ Անդրադառնալով տրանսպորտային կոմունիկացիաների երկողմ ծրագրերին Էբրահիմ Ռայսին ասել է, թե աղբենդով Արաքս գետի վրայով երթուղին եւ համաձայնեցված այդ ծրագիրը համապատասխանում է երկու երկրների շահերին։ Այն երաշխավորում է տրանսպորտային կապ Ադրբեջանի, Իրանի եւ Նախիջևանի միջեւ եւ վերածնում այդ Համոզված եմ, որ մեր հարաբերությունները բարելավվում են, իհեճուկս մեր հակառակորդների եւ մեր հարաբերությունները փչացնելու այլ երկրների պլանները ցախողվում են, - ասել է Ռայսին, համոզմունք հայտնելով, որ Ադրբեջանի եւ Իրանի հարաբերությունները ոչ միայն դիվանագիտորեն բարի դրացիական են, այլև շատ խորն են։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը իր հերթին նշել է, որ Իրանի եւ Ադրբեջանի ներկայացուցիչների համատեղ աշխատանքի արդյունքում համաձայնեցվել է Արաքս-Գետի Հարավային ափով Երգաթուղու եւ Մայրուղու Երթուղին։ Նաբոգոկել է, որ Ղարաբաղյան երկրորդ պատերազմից հետո 3 տարի շարունակ Հայաստանը հրաժարվում է եւ շարունակում է հրաժարվել իր պարտավորությունների կատարումից, դեպի Նախիջևան ճանապարհի ապահովումից եւ հավելել թե դա Հայաստանի ընտրությունն է, կարծում են նրանք մեծ սխալ են թույլ տվել։ Արաքսի նյուսափով Իրանի տարածքով Ադրբեջանը Նախիջևանի եւ եվ Թուրքիայի կապող ճանապարհը համարվում է Զանգեզուրյան ճանապարհի այլ entrank-ը, որի շուրջ տարաձայնություններ են հարթվում։ Ավելի վաղ հաղորդվել էր որ Իրանի տարածքով ճանապարհ կառուցելու համար թե Հերանը եւ Բաքուն համաձայնության են եկել որոշ աշխատանքներ մասնավորապես կամրջի շինարարությունը արդեն մեկնարկելը Ալիևը վստահություն է հայտնել որ այդ նախագիծը կար ժամանակում իրականացվի եւ կդառնա հյուսիս-հարավ տրանսպորտային միջանցքի եւս մեկ ուղություն այսինքն արդյունքում կունենանք երկու երթուղի մեկը Աստարայով մյուսը Աբենդոյի Եվ երկու երթուղիներն էլ կծառայան Իրանի եւ Ադրբեջանի միջև եղբայրական հարաբերությունների ամրապնդմանը հասանելի կլինեն նաեւ հարևաններին եւ գործընկեր երկրներին, ասել է Ալիևը։ Նրա ասած Հուսիս Հարաֆը դա Աստարայով ճանապարհն է, որը կկապի Իրանը, Ադրբեջանը եւ Ռուսաստանը։ Չնայած տարածաշրջանային տրանսպորտային այս ծրագրերին, այնպես չէ որ Մեղրիով անցնող ճարբերակը դուրս է եկել օրակարգից։ Նույն Տաշկենդի գագաթաժողովում Թուրքիայի նախագահ Ռեջեփ Էրդողանը հայտարարել է, որ շփհազանց կարևոր է, է մոտ ապապայում իրականացնել տրանսպորտային գծերը, որոնք կմիացնեն Ադրբեջանի արևմտյան շրջանները Նախիջևանի հետ։ Նույնը ավելի վաղ նա հայտարարել էր նաև թուրքական պետությունների գազագերբության գագաթաժողովում։ Նորաշշորջանային տրանսպորտային ուղիները ապա շրջափակելու վերաբերյալ Հայաստանի իշխանությունները բազմիցս կողմ են արտահայտել բոլոր երթուղիների ծածմանը այդ թվում Զանգեզուրյան ճանապարհի, բայց անընդունելի են համարում միջանցքի տرامավանությունը, ճանապարհները պետք է գտնվեն Հայաստանի վերահսկողության ներքո։ Հայաստանում Իրանի դեսպան Մեհդի Սոփանին ցիվիլնետին թված հարցազրույցում ասել է, որ միջանցք տերմինը օկտագորцоողների հայտարարությունների իտեվում թակնված մտքեր կան։ Մենք Հայաստանի անկախության, տարածքային ամբողջականության եւ ինքնիշխանության կողմնակից ենք եւ դ մենք ցանկացած բանի, որը կխախտի նրա միջազգային սահմանները։ Միջազգի մասին պետք է նշեմ, որ միջազգային քաղաքացիական մեջ դա նշանակում է հաղորդակցության ողի, բայց երբ այն arrangedվում է Հայաստանի հատուկ իրավական իմաստը դառնում։ Նրանք, ովքեր կրկնում են այդ բառը, հաթուկ իմաստ ոmen այն օգտագործում եւ իրենց հայտարարությունների հետեւում թակնված մտքեր ունեն ասել է Հայաստանում Իրանի դեսպանը